Ինքը ուրիշ էֆեկտների էլ ա բերում։ Ինքը բերում ա տենց բանի, պերֆեկցիոնիզմի գերադրական աստիճանի, որ մենք անընդհատ փորձում ենք փնտրել եւ գտնել եւ կառուցել իդեալներ, ինչը մեզ թույլ չի տալիս առաջ գնալ, որովհետեւ չկա իդեալական, ոչ մի բան չկա։ Աշխարհի բացարձակապես ոչ մի երկրում ոչ մի իդեալական բան չկա։ Չկա աշխարհում այդպիսի երկիր, որտեղ բոլոր պրոբլեմները լուծված են։ Ինչու՞, որովհետեւ երբ որ բոլոր պրոբլեմները լուծվում են, դու ստանում ես տասնյակ հարյուրավոր նոր պրոբլեմներ, որոնք պետքա լուծես։ Հետևաբար մեզ պետքա այդ իդեալականության ընկալումից նահանջել էականորեն, որովհետև կյանքը ինքը իդեալական չի։ Երբ որ մենք գնում ենք իդեալականացման տրամաբանության հետևից, մենք կյանքի ռելսերից դուրս ենք թռնում։ Եվ սկսում ենք ապրել ինչ-որ միֆերով, տենց բանով, էմոցիաներով, տենց բանը, փչած փուչիկներով, փչած փուչիկների մեջ եւ այլն եւ այդպես շարունակ։